Հարց համար 39, պարոն Սարգսյան, խնդրեմ։ Մեծարգո պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 39-րդ նախագծով առաջարկվում է փոփոխություններ կատարել տրանսպորտային միջոցների պետական հաշվառման ընթացակարգերում, ինչպես նաև պետական գրանցման համար ներկայացվող փաստաթղթերի ցանկում։ Փոփոխությունների նպատակն է նշված գործընթացները համապատասխանեցնել գործող օրենքներին և արդի պահանջներին, ինչպես նաև լուծել իրավակ իրար պրակտիկայում առաջացող մի շարք խնդիրներ, մասնավորապես տրանսպորտային միջոցների հաշվառման ստորաբաժանումներում առաջացող հերթերն էականորեն նվազեցնելու նպատակով վերացվում է արդեն իսկ Հայաստանի Հանրապետությունում գրանցված տրանսպորտային միջոցների հետ կապված հաշվառման գործողություններ կատարելու ժամանակ տրանսպորտային միջոցը հաշվառման ստորաբաժանում ներկայացնելու պահանջը։ Իհարկե, այստեղ բացառություն կա նախատեսված այն դեպքերի, երբ համարակիր ագրեգատների կամ գույնի փոփոխություն է կատարվել։ Այսինքն, ներկայումս մենք ունենք մեծ հերթեր հաշվառման քննական բաժանմունքներում և այս նախագծի ընդունման պարագայում այդ հերթերն էականորեն կնվազեն, անձը կարող է ներկայացնել միայն փաստաթղթերը, ինչպես նաև հիմա մեր ծեխնարները արդեն աշխատում են էլեկտրոնային եղանակով հնարավորություն ստեղծելու համար, որպիսի են քաղաքացիները, ովքեր կարող են նաև նման տարբերակով գործողություններ կատարել, նույնիսկ փաստաթղթերը չներկայացնեն հաշվառման քննական բաժանմունք։ Երկրորդ կետով, այլևս գրանցման պահանջ չի ներկայացվի տրանսպորտային միջոցների առևտրային գործունեություն իրականացնող տրանսպորտային տնտեսվարող սուբյեկտների կողմից առևտրային նպատակներով ձեռք բերված, ներմուծված տրանսպորտային միջոցների համար, որպեսի տնտեսվարող սուբյեկտների նկատմամբ շրջանառու միջոցների համար անհարկի գույքահարկերի վճարման պարտավորություններ չառաջանան։ Սա վերաբերում է այն դեպքերին, երբ քաղաքացիները առևտրային գործունեություն իրականացնելու նպատակով հանրապետություն են ներկրում տրանսպորտային միջոցներ և 10-օրյա ժամկետում, երբ չեն հասցնում այդ տրանսպորտային միջոցը վաճառել, իրենց վրա ծագում են որոշակի պարտավորություններ, նաև նախատեսված է վիվորով։ Այստեղ փոփոխությունների արդյունքում քաղաքացին և ստիպված է լինում գալ ներկայացնել հարգելի պատճառներ, թե ինչու չի կարողացել տրանսպորտային միջոցը հաշվառել համապատասխան բաժանմունքում։ Սրա ընդունման պարագայում այս խնդիրը ևս լուծվելու է և ինքը օրինակի համար կարող է չշահագործել և եթե տրանսպորտային միջոցը ինքը չի հասցրել վաճառել համապատասխան այդ կարճ ժամկետում, երբ որ վաճառի գնորդի վրա կդրվի գույքահարկը մուծելու արդեն պարտականություն, և այս ձևով նորից իշա ներմուծողի սա կիրականացվի։ Հաջորդ կետով, նախագծի ցանվում է տրանսպորտային միջոցի հաշվառման գործողություն իրականացնելու համար ապա պայմանագրի կնքված լինելու պահանջը։ Այստեղ մեր պարտադիր ներկայացվող փաստաթղթերի ցանկում նաև ներառված էր ապա պահանջը ներկայացնել ՀԿԲ-ը։ Սրա ընդունման պարագայում չի ներկայացվի, որովհետև էլեկտրոնային եղանակով ԱՊԱ-ի բյուրոն արդեն հասանելիություն է ստացել ՃՎՈ-ի մեր համապատասխան հաշվառումներին և մենք սահմանված ժամկետը լրանալուն պես կտեսնենք, թե որ տրանսպորտային միջոցը ԱՊԱ-ի պայմանագիր չի կնքել և իր անհրաժեշտ հետևանքներով մենք սա կկանխենք։ Հաջորդ կետով հանվում է գրանցման և հաշվառման գործողություն կատարելու ժամանակ սեփականության իրավունքի պետական գրանցման վկայականը ներկայացնելու պահանջը, քանի որ ՃՎՈ էլեկտրոնային բազայում պահպանվում են սեփականատերերի վերաբերյալ տվյալները։ Բացի այդ, գրանցումից հետո սեփականության վկայականը հատկացվելու է միայն սեփականատիրոջ ցանկության դեպքում, ընդ որում անվճար։ Այս դրույթը վերաբերում է սեփականության գրանցման այդ փաստաթղթային տարբերակին։ Մենք նախընտրում ենք, որ ամեն ինչ հաշվառվի էլեկտրոնային պահոցում և սրա պարագայում նաև կբացառվի, որ քաղաքացիները իրենք գործարք կատարեն և ոստիկանությունը դրա մասին չտեղեկանա։ Նաև ունենք դեպքեր, երբ քաղաքացիները վաճառում են տրանսպորտային միջոցը և տուժ տուգանքները բնականաբար գնում են այն անձի վրա, ով որ փաստաթղթով
գույքը ձեռք է բերել, սրա պարագայում արդեն նորից ծվում է վարչարարությունը և էլի հոգուտ քաղաքացու որոշում կդառնա։ Եվ հինգերորդ կետով տրանսպորտային միջոցի հաշվառման ազգային վկայագրում նշվելու է նաև շարժիչի տեսակը, նպատակ ունենալով գործնականում հիմք ստեղծել էլեկտրոմոբիլների համար օրենսդրությամբ սահմանված արտոնությունների կիրառման համար, գույքարկի գծով, կայանման վճարների մասով և այլն։ Այստեղ մեր տեղ անձնագրի վրա կնշվի նաև դիզելային, էլեկտրոմոբիլ, գազ կամ բենզին։ Սա ևս կարծում եմ դրական է, ինչպես նաև հաջորդ կետով հստակեցում են տրանսպորտային միջոցների հաշվառման գործողությունների կատարումը մերժելու հիմքերը, վերջին տարիների իրավակիրար պրակտիկայում առաջացող խնդիրների լուծման նպատակով։ Նախագծով կատարվող մյուս փոփոխությունները և լրացումները կրում են զուտ տեխնիկական բնույթ։ Վարչարարության հստակեցում դարձյալ իշխան քաղաքացիների։ Նաև նշեմ, որ նախագիծը քննարկվել է նախարարական պետաիրավական կոմիտեում, առանձին քննարկում է տեղի ունեցել նաև վարչապետի աշխատակազմում, որի արդյունքում կառավարության քննարկմանն է ներկայացվել նախագծի լրամշակված և համաձայնեցված տարբերակը։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, այսինքն հույս կա, որ այս նախագծի ընդունումից հետո մենք այն դժոխային հերթերը, ինչ-որ շատ կարճ ժամանակահատվածում կլուծվեն, էլ տենց հերթեր չենք ունենա։ Ցանկալի արդյունք միանշանակ կունենանք, բացի այն տրանսպորտային միջոցներից, որոնք հաշվառված չեն և նոր են ներմուծվել հանրապետություն, մյուսները բնականաբար հերթից դուրս կգան արդեն։ Շատ լավ, հարցեր, խնդրեմ։ Պարոն Սարգսյան, բուն նախագիծը լրիվ ընդունել է, ըստ էության նախագծի հետ կապված հարց չկա, բայց հարակից մի սենց երկու հարց ունեմ։ Մեկը, ինչի մենք չենք միասնականացնում տեղ անձնագիր ու սեփականության վկայականի այդ երկու ինստիտուցիոնալ, այդ երկու փաստաթղթերը չենք սարքում մեկ փաստաթուղթ, ճիշտ ասած լավ չեմ էլ հասկանում տեղ անձնագիրը ինչ բան է 21-րդ դարում։ Եվ երկրորդ խնդիրը կոզենայի ուղակի ձեր վերաբերմունքը իմանայի, այս համատարած գրավադրված մեքենաների սահմանի հատումը, ինչ այսինքն դուրս է գալիս ու այլևս չի վերադառնում, հայտնի հետագա ճակատագրով էլի, մենք ինչ որ անելիքներ ունենք այս երկու հարցով, թե կարծում ենք, որ սենց էլ պետք է մնա։ Ես սկսում եմ ձեր կարծիքը, պարոն փոխվարչապետ, բնականաբար տեղ անձնագիրը, այդ հաշվառման ազգային վկայականը, կարծում եմ նույնն է, ինչ որ սեփականության իրավունքի գրանցման մի ձև է։ Բնականաբար, եթե հետագայում կքննարկվի, մենք մեր դիրքորոշումը կտանք դրական։ Իսկ երկրորդ հարցը, որը որ նաև մեզ համար առհասարակ հանցագործության դեմ տարվող պայքարում նաև առաջացնում է որոշակի խնդիրներ, դա սահմանային էլեկտրոնային կառավարման տեղեկատվական համակարգում ընդհուպ փախցված տրանսպորտային միջոցների վերաբերյալ տվյալների բացակայությունն է, և այստեղ երևի թե անելիք կա, որովհետև նույնիսկ այս դեպքերում մենք ունենում ենք խնդիր, որ տրանսպորտային միջոցը կարողանում են հանրապետությունից հանել դուրս։ Պարոն Սարգսյան, այստեղ ինձ մոտ էլ հարց առաջացավ, տեղ անձնագրից զատ սեփականության վկայականի ի՞նչ փաստաթուղթ են ստանում մարդիկ և ով է տալիս այդ փաստաթուղթը, ո՞ր սուբյեկտը։ Տալիս է ճանապարհային ոստիկանությունը, դա սեփականության իրավունքի գրանցման մի ձև է, փաստաթղթի ձևով, և տալիս է նաև տեխնիկական անձնագիր։ Ու այդ տեղ անձնագիրը հնարավորություն է ընձեռում քաղաքացիների միջև դրանով նաև գործարքներ կատարել և այլն։ Այստեղ մենք որպես առաջնային ցանկանում ենք ֆիքսել, որ առաջին հերթին մեր տեղեկատվական բազայում դա ամրագրվի, և արդեն փաստաթղթի բացակայությունը ինքնին որևէ խնդիր չի ստեղծի մեր ընդհանրապես գործողություններում, բայց լոգիկայով ըստ ինձ երևի թե տեղ անձնագիրը նաև
անձնագիրը անձի սեփականության իրավունքը ճանաչելու մասին։ Դե, եթե նամանավան դուք էլ համակարծիք եք, պարոն Սարգսյան, ու այդ ամբողջ գործառույթը փաստացի ձեզ մոտ ատեղի ունենում, առաջարկում եմ մի նախագծով հանդես գալ համապատասխան, որը կշրջանառեք եւ կքննարկենք։ Անպայման բարի, պարոն։ Մեկ ամսյա ժամկետում, խնդրեմ, պարոն։ Հա, պարոն Ավինյան, ինքը խնդիրը կայանման նրանում, որ հարցը բացարձակ ձևական չի, ինքը գործընթացում զբաղեցնում է եւս քնայի մի 15 րոպե առնվազն, եթե ոչ կես ժամ, իսկ այդ հերթի մեջ, եթե հերթերը բազմապատկենք ամեն մեկը 15 րոպե, ինձ թվում է առաջընթաց կունենանք էլ այդ իմաստով, բայց ես պարոն Ավինյանին խնդրում եմ երկրորդ հարցի հետ կապված էլ մի ձևով հանձնարարական ֆիքսենք, որպեսզի դուք մի հատ նախաձեռնությամբ հանդես գաք, որպեսզի տեսնենք այդ գրավադրված եւ ինչքան որ ես հասկացա, նաեւ գողացված ավտոմեքենաների սահման ազատ հատելու հնարավորության հետ կապված մենք մի բան պետք է անենք ամեն դեպքում, էլ առաջարկում եմ ստեղ էլ մի ամսվա ընթացքում մի որևէ նախաձեռնություն ստանանք ձեզնից։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Սարգսյան։ Դներեք, ուրեմն ոստիկանությունը սեկտ համակարգի շահառուներից է, այսինքն բաժանորդ էսպես, բայց սեկտ համակարգի ընդհանուր գործունեությունը իրականացվում է ազգային անվտանգության ծառայության կողմից, մենք այստեղ բնականաբար, եթե նման նախաձեռնություն լինի, օժանդակողի դերում կգանք ու մեծ սիրով մենք էլ կփորձենք այս խնդրին օգնել։ Այստեղ ուղակի խնդիրը այս դեպքում այդքան էլ միակողմանի չի, որովհետև նույն գրավադրված ավտոմեքենայով մարդիկ կարող են գնալ Վրաստան հանգստանալու, եւ փաստացի եթե մենք թույլ չտան գրավադրված ավտոմեքենայով երկրից դուրս գալ, այստեղ նմանատիպ խնդիրներ կարող են առաջանալ։ Պարոն Գրիգորյան, առաջարկում եմ մեկ քննարկում անցկացնել այնուամենայնիվ ձեր մակարդակով համապատասխան գերատեսչությունների հետ, մտահոգությունները հասկանալ եւ լուծումներն էլ նույնպես։ Այլ հարցեր, խնդրեմ, պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, դուք ասացիք, որ տեղ հանձնագրով գործարք են անում, օտարման գործարքի մասին է խոսքը, որտեղ ոնց որ թե իրա վրա գրված է, որ ինքը օտարման հիմք չի էլի, այսինքն դրանով գործարք հնարավոր չի անել։ Սեփականության վկայականով են գործարքանում, բայց մենք եթե սեփականության իրավունքը ֆիքսած ունենում ենք մեր բազայում, էլ այդ փաստաթուղթը ցանկ անհրաժեշտություն չկա ներկայացնելու։ Իսկ միասնական դառնալու դեպքում ենթադրում եմ, որ նաև դառնա գործարք կատարելու հիմք, փոփոխության ենթարկվի։ Այլ հարցեր։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, առաջարկում եմ հարցը դնել քվեարկության, ովքեր են կողմ 39-րդ նախագծի ընդունմանը, նախագիծն ընդունվեց, շնորհակալություն։